Վերջին 7 տարիների ընթացքում Սևան ազգային պարկից 200 միլիարդ դրամի թալան է տեղ ունեցել։ Այս մասին ամենայն պատասխանատվությամբ հայտարարում է բնապահպանական պետական տեսչության Գեղարքունիքի տարածքային բաժնի պետի նախկին տեղակալ Հենրիկ Մարտիրոսյանը։ 3 միլիոն շուրջ սոճենիա կտրվել 2006-ից օրը մինչև այսօր։ Շուրջ 100 000 բարդիա կտրվել։ Պաշտոնական տեղեկացրել եմ, որ հատել են իրենք 1800 հեկտար մաքրել, հատել ու մաքրել 1800 հեկտար։ Ու այդ տարածքից պետական բյուջեն վճարել 8.4 միլիոն ՀՀ դրամի գումար։ Այսինքն սա ծիծաղելի թիվ է։ Սա ասում է, որ այդտեղ ընդհանրապես արդեն հատել։ Այս մասին բարձրացնելու համար Հենրիկ Մարտիրոսյանը 2007 թվականին ազատվել է աշխատանքից, սակայն չի լռել։ 2006 թվականին եւ խնդիր դրվեց, որ լիճը պետք է բարձրացվի, այդ անտառը պետք է հատվեր, ու ամբողջ գումարը պետք է մտներ պետական բյուջե։ Քանի որ Սևան ազգային պարկում էր, ունեն բնության հատուկ պապամուխ տարածքների կարգավիճակ, հետևաբար դա համարվում է մեր ժողովրդի ազգային սեփականություն։ 2006 թվականի օգոստոսից սկսած ծառահատումների արդյունքում Մսպարոն Մարտիրոսյանի կտրվել է նախատեսվածից շատ ծառեր։ Ստացված գումարները պետական բյուջե գնալու փոխարեն գնացել են որոշ մարդկանց գրպաններ։ Իր հայտարարությունները, որպես հանցագործության մասին հաղորդագրություն, նա ներկայացրել է համապատասխան մարմիներին։ Ոլորտի նախկին աշխատակիցը սպառել է տեղի դատական ակտիաները եւ 3 տարի առաջ դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան ու ստացել իրեն չգոհացնող պատասխան։ Մի հատ պատասխան եմ ստացել, ինչ որ մի անստորագիր դատանի կանակարգին չհամապատասխանող լրիվ կեղծ փաստաթուղթ համարվում դա, որից հետո ես ամիջական մինիստրների կոմիտեին Եվրոպայի լրիվ նյութերը դրեցի, ուղարկեցի, լրիվ իմ դիմումները ուղարկեցի այնտեղ, ասի տեսեք, դատարանում ինչ են կատարում, ինչ են ուղարկում, եթե սա է եվրոպական դատարանը, սա է մեր Հայաստանի խեղճ կատակ դատարանների կցորդն ու շան, այսինքն եվրոպական դատարանը դարձել է Հայաստանի դատարանների մակարդակին, իջել ստեի մակարդակին, այսինքն դարձել գողերին ապաշտպանը։ Պարոն Մարտիրոսյանը չի պատրաստվում հանձնվել։ Ազգային սեփականության թալանի մասին բարձրաձայնելու համար նա անձամբ է պատրաստվում մեկնել եվրոպական դատարան։ Անդեղ այդ մասնագետի հետ միասին մի քանի օրվա, այսինքն մի ամսվա մեջ ես հույս ունեմ, որ փորձագետը ինձ անտառ գնահատման ցուցանիշները կտա, որպես միջազգային փորձագետ, իսկ ես որպես մասնագետ ընդհանրապես հաշվետվողի ընթացքում մեր պետության հասարած վնասը կներկայացնեմ։